Բարի երեկո ձեզ, հարգելի հայրենագիտներ, սա մեր հայացք Երևանից հաղորդաշարն է, հերթական հաղորդումը, որի մասին երեկ մենք գրել էինք, ձեզ տեղեկացրել էինք ինչու այսօր, որտեղ երեկ այնքան հագեցած էր իմ հաղորդումների քանակը եւ որակը, որ կարիք չկար նորից ձեզ ծանրաբեռնել լրացուցիչ նյութով։ Առաջինը դա էր, բայց երկրորդը միայն մտահոգություն կար։ Ես ուզեցել եմ, երկար ժամանակ մտածել եմ, ինչպես կարողանանք Արցախյան հարցի բացատրությունը, որ օբյեկտիվ հիմքեր ունենա, ներկայացնենք մեզ, որովհետեւ հասկանանք այսօրվա վիճակը, նաև ապագայում լուծումներ առաջարկենք։ Եվ լուծումներ առհասարակ շատ հարցերի վերաբերյալ մենք պետք է առաջարկենք։ Եվ ասեմ հետևյալը, որ ուրեմն մենք պետք է ընդունենք մի բան, տհաճ է, հաճելի է, իհարկե տհաճ է, որ մենք պատերազմում պարտվել ենք, որի մասին շատ է խոսվել, եւ մենք հայտնվել ենք քաղաքական իրականության այլ կոորդինատների մեջ, այսինքն պատմական ժամանակաշրջանը փոխվել է, դաշնակիցների բացակայությունը եղել է զգալի, մեր դաշնակից կոչվածը որպես թշնամի իր պարտականությունները չի կատարել, նպաստել է մեր պարտությանը, եւ որոշ շրջան մենք նույնիսկ դաշնակից չենք ունեցել, որից հետո Հայաստանի բարեկամ կամ դաշնակից երկրներ են հայտնվել, եւ դրանք Հնդկաստանն է, դրանցից Ֆրանսիան է, Միացյալ Նահանգները եւ այլն, բայց Ռուսաստանը չի։ Սա կապված է նաեւ աշխարհաքաղաքական խորը փոփոխությունների հետ եւ Ռուսաստանի նոր ցարը, այս գործող ցարը 2007 թվականի փետրվարի 12-ին Մյունխենի խաղաղության համաժողովում հռչակեց ռուսական հողերի վերադարձ բանաձևը եւ ինչպես ասում են իմպերիալիզմի ժամանակներում էին ասում, պահանջեց աշխարհում արևիտակ Ռուսաստանի տեղի գնահատում եւ իրեն տրվելիք փայաբաժին, աշխարհը խառնվեց իրար։ Դա նշանակում է առաջին կացնահարվածը ստացավ աշխարհակարգը Ռուսաստանի կողմից եւ ուրեմն process-ը, ինչպես ասում են, գնաց։ Պարզ է, որ Հայաստանը որպես փոքր երկիր, հատկապես հայ ժողովուրդը իր ամեն ինչը հույսը ապավենը Ռուսաստանին հանձնած, դե հայտնվել աղետի վիճակի մեջ եւ աղետի վիճակի մեջ հայտնվեց։ Հիմա իմ առաջարկ հետեւյալն է, առանց հուզմունքի, առանց սպիտակավորումների եւ այլն, ասելիքս լսեն, եթե տեսակետ ունեք, ուրեմն կհամոզվենք, որ ձեր տեսակետը ավելի ճիշտ է, քան ես եմ ասում։ Ինչի եմ ասում, որտեղ վերջին հաշվով այս հարցը պիտի բարձաբանում ունենա, ինչ կատարվեց։ Կատարվեց հետեւյալը։ Ռուսաստանը այդ վեհաժողովում երբ ռուսկի միրի մասին հայտարարեց եւ ասեց, ուրեմն հավաքելու ենք, այսպես է ռուսերենով կոչվում, Սաբիրանի ռուսկих земель։ Նու Հայաստանը բարձր դիտել են ռուսական հողի մաս եւ սկսվեց մի բան, որը բերեց Արցախյան ուրեմն արճակատման Ադրբեջանի հետ, որի թիկունքում Ռուսաստանն է։ Դուք երբեք չմոռանաք եւ ընդհանրապես բոլորի բերանը կարող եք փակել, հարցը հետեւյալ տեսքով Լավրովի պլանով է Արցախի հարցը ճակերտավոր լուծվել թե ոչ։ Դուք գիտեք, որ այդ բոլորը Լավրովի պլանը հետևապես եղել է ադրբեջանա-ռուսական գործարք, ինչպես 1920 թվականներին։ Ուրեմն սա իմացեք, սա այսպես է։ Այս հաղորդումը ես նվիրելու եմ դրա հիմքերի բացահայտմանը եւ որոշակի փաստերի ներկայացմանը։ Եթե դուք իհարկե փաստերը չգիտեք, իսկ գիտեք շատ ավելի լավ, ուրեմն իմ դաշնակիցները շատ են, բայց մինչև այդ ասեմ, որ բարձ է, որ այս խոսույթը Արցախի հարցի եւ խեղաթյուրումները շարունակվելու է մինչև ընտրություններ, սասկանալու է, շահարկելու են շատ շատերը, հատկապես նրանք, ովքեր մեր պարտության բանակի կողոպուտի պետության չկայացման, ռուսների շահերը պաշտպանելու, ռուսների համար աշխատելու հետ է կապված, մի զարմացեք, երբ ասում ենք ռուսներ, այստեղ ինչ նայում եք հայ իրականության Սուլթան Համիդի ժամանակներից, Ռուսաստանի մատը խառն է եւ այդ խառը մատը շատ թանձր խավարի մեջ է դրված, որտեղ հայ պատմագրություն ասվածը նաեւ թելադրվել է շատ անգամ կոնցեպտուալ իմաստով Մոսկվայից կամ Պետերբուրգից։ Հիմա մենք բայց պարտավոր ենք նոր իրականության մեջ վերագնահատել մեր բոլոր ուրեմն կոորդինատները, վերարժևորել եւ շարժվել առաջ։ Այստեղ ոչ լացուկոսը կօգնի, ոչ ազգային պառակտումը եւ ոչ էլ ուրեմն կեղծարարությունը։ Եվ կարևոր մի բան կա, որ հիմա շատ կարևոր է, որ
կեղծիքը սովետառուսական չփոխարինվի կիսաճշմարտությամբ, որտեղ կիսաճշմարտությունը եւս չափազանց ուրեմն վտանգավոր է։ Տեսեք ինչ կա։ Ռևանշիստները հայտարարում են որ իրենք են կողմ անկախությանը, բայց այդ բայցը որ լինում է ամեն ինչի հեն անիծում, իրենք դրա կողմը չեն։ Իրենք Հայաստանը Ռուսաստանի գիրք տանելու կողմ են, ընդ որում ուշադիր եղեք այն Ռուսաստանի, որը ինքը մարմատ ձևով աշխանաբար մահանում եւ հեռանում է նաեւ Անդրկովկասից կամ Ասիա-Կովկասից։ Փաստուն եմ թե չէ 100%։ Ուրեմն մեր ամրապնդող անկախությունը պատերազմից հետո ծանրագույն պայմաններում եւ ռուսական զորքի չշարժվելը ուկրաինական ճակատում դոփում է տեղում։ Դուք տեսնում եք ինչ է կատարվում։ 4 տարի անցել դեռևս ընդամենը Ուկրաինայի տարածքի 1% չի կարողացել իրենց հասկացածով ազատագրել, այն դեպքում երբ պետք է ազատագրվեր իրենց հասկացածով 3 օրում, գոնե առնվազն 3 շաբաթում։ Տնտեսության մասին խոսք չկա, ինչ է վիճակը եւ այլն, հիմա Ռուսաստանի հարցը չի, որ ես բարակայում ուզում եմ ասել։ Բայց ինչն է մեզ խանգարում, որ մենք հասկանանք մեր հարցերը, մեր պատմությունները եւ նման բաներ։ Ուրեմն նկատի ունեք, սա քաղաքականություն է։ Արցախի հարցը ռուսական եւ հայկական քաղաքականության Ադրբեջանի քաղաքական հարյուրամյակի տասնամյակների եւ ենթատեքստում զարգացող հարց է եղել եւ այստեղ բարձ է որ խեղաչուրում անողները շատ են։ Ուրեմն քաղաքագիտության մեջ տերմին կա, դա Մորիս Դյուվերժենը ձևակերպել ֆրանսիացի լավագույն քաղաքագետ եւ գրում է որ քաղաքական դաշտում կան պիգմեյներ, հայերենով լինում է շնիկներ, որոնց տերերը որպես ծաղրածուներ, որպես միմոսներ, որպես քաղաքական դաշտի ճանճեր, ճիճուներ, ամյոբաներ շպրտում են, դուք Հայաստանում դուք դա շատ տեսնում եք, հատկապես դա վիկն է ռևանշիստների միջավայրում եւ սրանք ծաղրի են վերածում քաղաքական իրականությունը, բարձ է մեծ նպատակները ծածկելու համար, հիշեցեք, շնիկներ, իհարկե դա շունը չի, բայց ուրեմն թավալգլոր է տալիս փղի ոտերի տակ եւ ստանում է համապատասխան լեշ, որը իր առջև նետվում է։ Այս անգամ անուններ չեմ ասի, բայց հաջորդ անգամ կասեմ։ Դրանց տեսքը կարող է լինել ղասապի տեսքով, կարող է լինել ոսկե, այսպես տղայի տեսքով եւ այսպես շարունակենք։ Բայց հիմա սրանից ես առաջարկում եմ ձեզ ուշադիր լինել, մանավանդ երկիրը ընտրությունների գնալուն ընթառաջ անընդհատ լարված վիճակի մեջ հայտնվելու ակնհայտ է, որովհետեւ թացը ուրեմն չորից ջոկեք։ Ուրեմն ասեցի պիգմեյներ, շնիկներ, որոնք ծնվել են ուրեմն այն բանի նման, ճանճի նման, ճանճի խնդիրն ինչ է, անընդհատ հոտ արձակի փչացնի եւ այլն։ Հիմա վերադառնանք մի հիմնարար հարցի, որ ես ուզում եմ անպայման ասեմ, արդյոք ուրեմն հիմք չուներ Արցախյան ազատագրական շարժումը։ Ուրեմն ասեմ ձեզ, որ դա չու տեսակետ է հիմա տարածվում, իբրև թե դա արհեստական հարց էր, արհեստացին հարց էր։ Այդպեսի խնդիր չկա, ինքը այդ հարցը օբյեկտիվ է եւ դրա նպատակ Արցախյան ազատագրումն էր Ադրբեջան կոչվող արհեստական պետության տիրապետությունից եւ հիշում եք միացման ձևով Հայաստանի Հանրապետության ուրեմն միանալներ։ Ես ասում եմ, կրկնում եմ, հիմքը շատ է օբյեկտիվ, շատ է արդար, բայց արդյոք Արցախյան հարցը բարձրացնելուց հետո այդ արդար զուլալ հարցը շարունակեց զարգանալ արդար ձևով, բոլորովին ոչ։ Մոսկվայի եւ նրա կամակատարների միջոցով հայաստանյան սեգմենտն եմ ասում եւ Ադրբեջանը այդտեղ է հարցը խեղաթյուրվեց եւ այդ հարցը տեղափոխվեց սուբյեկտիվ կառավարման ոլորտ։ Ահա դրա համար էլ ուրեմն այդ հարցը սրվեց ժամանակին։ Ուրեմն ընդունում ենք, որ Արցախի հարցը արհեստական չէր եւ չէր կարող լինել ընդհանրապես։ Ուրեմն հայկական հարցը աշխարհի արդար հարցերից մեկն է, բայց որտեղ մենք ջախջախվել ենք, պարտություն ենք կրել բոլոր ճակատների վրա, նկատի ունեցեք։ Լեռնային Ղարաբաղ հանրապետություն կասեք, թե Լղիմ, Նախիջևան, ինքնա եւ այլն։ Այս բոլորը առաջին հանրապետության, հատկապես Նախիջևանը, անբաժանելի մասներ, Կարսի մարզ, որոնք անգլիացիների օգնությամբ միացվել էին Հայաստանի առաջին հանրապետությանը, բայց ձեր բարեկամ ռուսը եկավ եւ սապոգով տրորելով Նախիջևանի հայության, Արցախյան իրավունքները բոլորը տվեց ուրեմն Ադրբեջանին, մեկը հանրապետություն կազմած, որպես պրոտեկտորած, Նախիջևանի մասին ուրիշ անգամ խոսենք,
Ուրեմն մյուսը Արցախի հարցն է, որը վերածեց մաքուր հարցը վերածեց վիճելի հարցի։ Հիմա ուշադիր եղեք ասեմ, երբ է առաջացել Ղարաբաղի հարց կոչվածը ճագերտներում։ Դա առաջացել է 1920 թվականի մայիսին, կրկնեմ 1920 թվականի հեռավոր մայիսին, եւ Մոսկվայի ուրեմն նախատեսումով այդ հարցը առաջացել է որպես կոնֆլիկտ, ուրեմն օտարվել է կոնֆլիկտային զոնա Հայաստանի Հանրապետությունից եւ հայ բոլշևիկների մեղքով։ Ես ձեզ առաջարկում եմ ընդհանրապես անիծեք ինչքան կարող եք բոլոր հայ դավաճաններին, բոլոր ստորագույն նարազներին, ուրեմն 20-րդ տարի խոշորագույն դավաճանությունը կատարել են հայ բոլշևիկները, Միկոյան Անաստաս, ուրեմն Ավիս Նուրիջանյան, եւ այսպես գիտեք անունները շատ է ասվել, մի խոսքով դա է թողենք ողքի հետո կիմանանք։ Ինչպես առաջացավ Արցախի հարցը, երբ որ Հայաստանի Հանրապետությունը դառավ պետություն, ուրեմն Հայոց ազգային խորհուրդը իրեն գերակա իշխանություն հայտարարեց հայկական բոլոր այն տարածքների վրա, որտեղ նաև հայությունը հոտ զանգվածներով ապրում էր, այդ թվում նաև բնականաբար Արցախի կամ Ղարաբաղի տարածքի վրա։ Բայց ինչ կատարվեց, ինչպես առաջացավ հարցը։ Կար ժամանակ նույնիսկ ոճրագործ հանցագործ հայ բոլշևիկի մտքով անգամ չէր անցնում, որ Ղարաբաղի հարց կարող է առաջանալ, բայց առաջացավ, որի արդյունքները մենք տեսանք ինչ եղավ։ Հիմա 1920 թվականի մայիսի ուրեմն 1-ին, հիշեք, ուրեմն կառավարության որոշումով ամբողջ հանրապետությունով, որի կազմի մեջ էր Կարսը, Սարիղամիշը, դա Կարսի մարզն է, ուրեմն այնտեղ Ալեքսանդրապոլ, Նախիջևան, Արցախը իր տեղը եւ այսպես Հայաստանը դառել էր կարգին ուրեմն հավաքված հանրապետություն եւ այլն։ Ուրեմն մայիսի 1-ին կառավարությունը, որովհետեւ որոշակի տնտեսական հաջողություններ էր գրանցել, որոշեցին մայիսի 1-ը բազմաչարչար, ինչպես ասում են, տառապյալ հայ զանգվածների համար ուրախության տոնի վերածել։ Մայով կա, մայիսի 1-ը նշել։ Ուրեմն մայիսի 1-ը եղավ ուրեմն նշել, բայց ուրեմն այդ ինչպես որ մեծ մոտ հիմա կատարվում է, հայ բոլշևիկները եւ այսօր տեսնում եք նաեւ բազմաթիվ միջոցառում է ռևանշիստները, ասկան ռուսական ուժերը մխտռեցին տոնակատարությունը։ Իբրև թե ապստամբություն, բայց խժդժություններ սկսվեցին, պատկերացնում եք, Սարիղամիշի կայազորում, Ալեքսանդրապոլի կայազորում, Զորքի մեջ խժդժություններ, ուրեմն Նոր Բայազետում, Կամոնը այսօրվա, ուրեմն Երևանի տարբեր ուրեմն վայրերում եւ այսպես շարունակ։ Մի խոսքով սկսեց ինչ էր որոշել այդ օրերին Հայաստանի կառավարությունը։ Տոնակատարություններից հետո կազմվել էր մի զորամաս, ես առաջարկում եմ, եթե նորմալ պատմաբաններ կան այս հարցը հետազոտեն փաստաթղթային իմաստով, ոչ միայն նկարագրական, ինչպես ձեզ ներկայացնում եմ, ուրեմն որոշել է մի զորամաս ուղարկել ուրեմն Սևանով, մի խոսքով այդ ուղղությամբ ուղարկել զորամասը կազմավորված Ստեփանակերտ, այսինքն Արցախ, եւ վերջնականորեն Արցախի հարցը, որը սկսել էին մտմտալ ադրբեջանցի կոչված թուրքերը, որպես սեփական եւ այլն, եւ միացնել Հայաստանի առաջին հանրապետությանը Արցախի հարցը փակել, բայց բարձվեց ուրիշ բան, քանի որ հայ բոլշևիկները ասեցի, այդ սրիկաները մի ափսոսացեք, այդ խանջաններ եւ այլն, այսպես ուրեմն երկրում Զորքի մեջ խժդժություններ կազմակերպեցին, որոշ տեղ որոշակի ուժգնությամբ, որոշ տեղ թուլությամբ եւ այլն, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստիպված էր այն զորակունդը, որ կազմակերպել էր Ղարաբաղ ուղարկելու եւ Ղարաբաղը վերջնականորեն Հայաստանի Հանրապետությանը միացնելու համար, կառավարությունը ստիպված եղավ այդ զորակունդը օգտագործել ուրեմն խռովությունները ճնշելու համար եւ ինչպես հասկանում եք, քանի որ Զորքը խրվեց խռովությունների ճնշման հայ բոլշևիկների սարկած, ելք դա Մոսկվայի հրամանով էր, ուրեմն այդ գործողությունը կատարելուց հետո պարզ է որ Ղարաբաղ այդ զորակունդ ուղարկել հնարավոր չէր։ Այստեղ եւ ահա առաջացավ Ղարաբաղի հարց արհեստական Մոսկվայի ցանկությամբ, Մոսկվայի տրտումով եւ ստորագույն հայ բոլշևիկների գործելաձևով։ Այսօրվա այդ տիկնեյների, շնիկների, այդ ժամանակներ լիքնեին տարբեր չափի շնիկների գործառույթի հետևանքով։ Եվ ինչ ստացվեց, ահա առաջացավ Լեռնային Ղարաբաղի հարց, ընդ որում այդ շրջանում շատ էլ իրարից առանձին չէին Ղարաբաղը եւ Լեռնային Ղարաբաղը։
Հետո իրադարձությունները գիտեք զարգացան 21 թվականի հունիսի 5-ին Մոսկվայի հրահանգով քվեարկություն կազմակերպվեց Կովկասի Կավբյուրոյի որոշումով եւ մեկ ձայնի առավելությամբ Ղարաբաղը միացվեց Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ հարցը այնքան արդար էր, հարցը այնքան խայտառակ հարցադրում ուներ, թե հայկական Ղարաբաղում կազմի մեջ։ Պիտի հիշեք, դա 4-ներ ամսի 5-ին Մոսկվան պահանջեց վերաքվեարկություն, եւ այդ վերաքվեարկության ընթացքում քվեարկությունը վերահսկում էր Ստալինը, բայց եթե ես ասում եմ Ստալին բերյա, դուք ռուսական պետությունից շարը վրացիների վրա չտեղափոխեք։ Այդ բոլորը Կրեմլն է։ Ոնց որ այսօր Շոյգուն, որը տայգայից է, գիտեք, ռուսչի, ոչ մի նշանակություն չունի Ռուսաստանի ռուսը թե չէ, դա ռուսական պետության չինովնիկն է։ Եվ այսպես ուրեմն ինչ եղավ։ Քվեարկությունը հաջորդ օրը կատարվեց եւ մի ոչնչություն հայ Նազարեթյանց ազգանունով հայ բոլշևիկ անցավ ադրբեջանցիների կողմը եւ ձայնի մեկ առավելությամբ Ղարաբաղը հանձնվեց Ադրբեջանին, այսպիսով ծագեց Ռուսաստանի թելադրանքով հայ բոլշևիկների ստորագույն դավաճանությամբ եւ Մոսկվայի կոմունիստական գուսացիան Կովկասյան բյուրոյի որոշումով վիճելի տարածք, հետո դա դարձավ մարզ, հանձնվեց Ադրբեջանին եւ այլն։ Եվ այդ գրեթե 100%-անոց երկրամասը հայկական ազգաբնակչությամբ, կարծեմ 95% էր հայությունից, օր-օրի մաշվեց եւ 79 թվականին, ինչքան հիշում եմ, հայությունը արդեն թվով տոկոսային հարաբերության դեպքում սպառնալի վիճակի հասավ իր կրճատումով 70 քանի տոկոս էր։ Ուրեմն արդեն այս տարիներին ուրեմն Արցախը նայում էր Նախիջևան եւ տեսնում էր, որ այն Նախիջևանը, որը 1920 թվականին երկրում ուներ 46 եւ ավելի տոկոս հայ ազգաբնակչություն, գրեթե չէր մնացել ոչ մի հայկական ուրեմն բնակավայր, բացի կարծեմ Զեյվա անվաններ կամ 2-3 գյուղեր, որոնք դադարեցին 90-ական թվականներին։ Ինչ եմ ուզում ասել։ Բարձր որ բազմաթիվ բողոքներ են եղել, Մոսկվա դիմել, նամակ արցարերին, հայ ժողովուրդը որպես քրիստոնյայի փրկարարի միամիտ բանով դիմել է Ռուսաստանին, որպեսզի հարցը լուծի արդարորեն։ Հարց արդարորեն պիտի լուծեր այն պետությունը, որը ինքը անարդարորեն հարցը կոնֆլիկտ էր ծնել։ Ինչու, որովհետև կոնֆլիկտը արտաքին կառավարման մեջ է եղել մշտապես։ Չեմ ուզում երկարացնեմ, այդ ընթացքում ինչեր են եղել, դուք կարող եք Ուլուբաբյանի Արցախին նվիրված աշխատանքը կարդաք, այնտեղ էջառեջ, օրորի մարդիկ եւ անքննիներ ներկայացված են, դա լավագույն Բակրատ Ուլուբաբյանը, մեր լավագույն ինքը Ստեփանակերտից լավագույն պատմաբաններից մեկը, ես կանցնեմ այսօրվա իրադարձություններին։ Եվ այսպես Պերեստրոյկայի կամ Գորբաչովյան ռեֆորմի տարիներին, ուրեմն սրվեց Արցախի հարցը, բարձր որ եւ մեկ չկա որ ժողովուրդը սովորական արցախահայություն ուզում էր Ադրբեջանից այդ ճնշումների պայմաններում տիրապետությունից դուրս գան եւ հնարավոր պայմաններում միանան մայր հայրենիքին։ Ահա այստեղ է որ Մուտիլովկան սկսվեց։ Ես ձեզ ասեմ հետեւյալը, կարող եք ստուգել։ Իսկ Հայաստանում ձևավորվեց Ղարաբաղյան շարժման կոմիտե։ Հետևյալն եմ ասում ձեզ, որ այն Ղարաբաղյան շարժման Երևանի կոմիտեն, որը ղեկավարել է Լևոն Տեր-Պետրոսյանն, նրա հետ էր Վազգեն Մանուկյանը, դա երկրորդ կոմիտեն է։ Առաջին կոմիտեն շատ արագ արձակեցին, խառնակցություն եղավ եւ այլն, հարցս էսպես է։ Ինչու այն կոմիտեն առանձնացրին, իմ պատկերացումը, որտեղ նա օբյեկտիվ հիմքերի վրա էր։ Հիմա չերկարացնեմ, ինչ եմ ուզում ասել, հետո սկսվեց այն, ինչ որ սկսվեց, ինչի ականատեսը մենք եղանք, մենք ազգային ազատագրական կռվի շրջանով, ուրեմն ազատագրեցինք մինչև Հորատիզ, մինչև Եվլախի մատույցներ Հայաստանի, ուրեմն հայկական ուժերը Հայաստանից, նաև ուրեմն եւ Արցախից, եւ ինչ եղավ։ Պարտությունը այս խամաճիկ հայկական իշխանությունը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ չկարողացավ ի վիճակի չեղավ վերածել հաղթանակի։ Մեր զորքը կանգնեց, ինչքան հիշում եմ, 40 կիլոմետր Եվլախից հեռու եւ մնացած դիրքերում ինչ որ ձեզ հայտնի է եւ ստորագրվեց զինադատար եւ ոչ խաղաղության կամ ինչ որ պայմանագիր, որը կարգավորեր հարցերը։ Հա այսպես ես առիթ եմ ունեցել մի գեներալի, որը դերակատար էր Փարիզում, անունը չեմ ասի, Սևրում իրեն հարցնելու ժամանակին եւ Սերժի իշխանության փառահեղ ճակերտավոր տարիներն էին, ասի դուք ինչու
չխփեցիք եւ լավ դուրս չեկաք։ Ուրեմն այս մարդը անակնկալի եկավ, ասի դուք ինչ սարքեցիք, կարող եք իրեն, եթե պետք լինի ազգանունը ասել։ Ուրեմն ինչ արեցիք, ձեր արածի իմաստն ինչն էր, հասակ դիրքեր եւ զինադատարի պայմանագիր ստորագրեցիք, բայց ոչ խաղաղության պայմանագիր։ Բարձր չէ, նպատակն էր այդ գեներալը գործողված էր Մոսկվայից, իմացեք։ Այդ որ եւ այսպես, հիմա ինչ եմ ուզում ասեմ։ Ահա այս փնջուկը գնաց, հիշում եք, մարդիկ կան, որ հաստատ, բայց ոչ միմոսները, ուրեմն շակալները, ոչ կագեբեյշնիկները ինչ են կարող առարկել, ուրիշ բաներ կարող են ասել, որ այս ժամանակին 2000 թվականների 10 թվականներին ձևակերպեցի Քուր Արաքսյան Հայաստանի կոնցեպտը եւ գիշերցերեք, ուրեմն բացատրում ասում էի, որ կամ մենք պետք է գնանք այդ հանրապետության ստեղծմանը, որովհետեւ Ադրբեջանից կարողանանք ուրեմն այդ վիճակը փոխել կամ եւ լավ պիտի շարժվի հայկական բանակը։ Այն ժամանակ ուրեմն այս հայրենասեր Արցախյան խնդրի նվիրյալները կատաղի փրփուրը բերանները դրա դեմ էին։ Հիմա ինչ որ է եղել բրծել է եւ հիմա մեկ կներեք բառ եմ ասելու, բայց ազաներություն։ Հայվաններ կան, ինձ գրում են Քուր Արաքսը ինչ եղավ։ Ես ասեմ, որ աշխարհի ցանկացած երկրում, եթե քաղաքագիտության դոկտոր կա եւ ես այդպեսին եմ, նախագիծ է անում, դա ինքը չի ռեալիզացնում։ Ինքը տալիս է թեզերը, բանակը եւ գործադիր մարմինները կատարում են այդ խնդիրները։ Այնպես որ այդ շնիկներին Մոսկվայի եւ Ղարաբաղյան կլանի շնիկներն են, ես դա գիտեմ, առաջարկում եմ ուրեմն իրենց մեջ որոնեն թե Քուր Արաքսյան Հայաստանը ինչ եղավ։ Բայց հետո եղավ ինչ որ եղավ։ Ես նայել 14 թվականի 2000 հոկտեմբերին մի հայտնի հասուլիսի ժամանակ ես եմ առաջին Հայաստանում հայտարարել, երբ որ մեր ուղղաթիռը խփեցին, 3 զինվորականներ մահացան Սեյրան Օհանյանի հանճարեղ ղեկավարությամբ 3 օր հետո մեր տղաները Չեզոք գոտուց տեղափոխվեցին ուղղաթիռը, իսկ Վաղարշակ Հարությունյանն ապացուցում էր, ստուգում էր թե այդ ուղղաթիռը քանի մետրով է մոտիկ կամ հեռու եղել, չգիտեմ ինչից։ Այսպես մանիպուլյացիաներ։ Հիմա տեսեք հարցազրույցներ կան, կարող եք ստուգել։ Ինչ եմ ուզում ասել։ Ես այն ժամանակ հայտարարեցի, որ Ղարաբաղյան հարցը իր խաղաղ զարգացման բոլոր հնարավորությունները սպառել է եւ էսկալացիա է սկսվել, որը տանելու է պատերազմի։ Կարծեմ այսպեսի մի բան էլ ասեցի, պատրաստվեք պատերազմի։ Բայց դե դուք գիտեք հայ իրականությունը, այստեղ իշխանությունը մի երկոքի վերցնում են սերժանտներ, բաներ էլ այդպես մի նայեք որ նախագահ չգիտեմ ինչ։ Եվ այսպես ամեն ինչը փչանում է։ Հիմա ինչ եմ ուզում ասել, մնացածը ձեզ հայտնի է, չեմ ուզում երկարացնեմ, էսկալացիա, քարորիա պատերազմից հետո Սերժ Սարգսյանը հերոսաբար ուշադիր եղեք, հորաբիզը հանձնեց ադրբեջանցիներին։ Ես այն ժամանակ կարող եք այսօր ստուգել գրել եմ, եթե հորադիզը հետ չեք բերելու մնալու է, ասել եմ ադրբեջանական բանակը հորադիզից շարժվելու է մեկ ուղղությամբ դեպի Նախիջևան, մյուսը Ստեփանակերտ։ Հիմա կարող եք ստուգել, այդպես է եղել թե չէ, եւ մեր զորք այդտեղ է ջախջախվել թե չէ։ Այդ պարտությունը ջախջախվել նկատի ունեմ բազմաթիվ զոհեր եւ այլն։ Հասկանում եք ոնց է։ Հիմա այսպես մնացած է եղել Լավրովի պլանով եւ հայ ուրեմն գողապետության դերակատարների հայ ուրեմն այսպես ասեմ, հացտուխ գեներալների, ճարպակալած գեներալների ուրեմն դերակատարությամբ այդ բոլոր եղել է ամեն ինչ հետո շատ բան հայտնի է, ես դա էլ չեմ ասում։ Հիմա հարցը այսպես է, այդ բոլորը եղել է Լավրովի պլանով։ Հարց պետք է, իսկ ինչու Ռուսաստանը լավ ձեզնից ինչ է ուզում, մեզնից ինչ է ուզում։ Ուզում է մենք պետություն չունենանք։ Այսօր էլ այդ ամբողջ կազմակերպել է մեր պետականության վերացումը կազմակերպելու համար։ Հիմա ինչպիսի լուծում կարող է ունենալ։ Կարծում եմ սա ավելի շատ է հետաքրքրում Արցախյան հարցը պիտի շարունակել, թե չէ։ Այո, պիտի շարունակել, բայց ինչպես։ Ոչ Հայաստանում եւ ոչ էլ Արցախի նախկին իշխանությունների կողմից։ Ընդ որում, պիտի խստագունը ստուգել ովքեր որ Արցախի հարցով զբաղվում են, բարձ Արցախայությունը, պիտի ոչ մի առնչություն ունեցած չլինեն ռուսական KGB-ի կամ իրենց KGB-ի հետ, որ ռուսականի մասնաճյուղ է։ Դուք դրանք տեսաք, գաղտնի ծառայություն եւ այլն։ Պիտի զտարյուն հայորդիներ լինեն։ Ես կարծում եմ, որ մեր ժողովրդի մեջ Արցախայության մեջ այդ հատվածը կլինի, ասել եմ կրկնեմ, կարելի ինչ անել։ Ներկայացական մի ժողով անել Հայաստանի Հանրապետությունում կամ Փարիզում, չգիտեմ, ներկայացական ժողովը կազմիկ մի կոմիտե, ենթադրենք 5 հոգի, 7 հոգի, գործադիր մարմին, լիազորված եւ լեգիտիմ։ Եվ նրանց հանձնարարել Արցախի հարցը հետապնդել Փարիզում, Փարիզից, Ստրասբուրգում, Ստրասբուրգից, բայց ոչ երբեք
Հայաստանի Հանրապետությունից։ Հայաստանի Հանրապետության վիճակը միջազգային, ներքին, արտաքին եւ նրա հզորությունը, պատերազմի վերքերը այնպիսին են, ուրեմն պետք է մենք հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող թույլ տալ երկրի ներսում Արցախյան հարցի հետապնդում։ Բայց ասեցի ձևը եվրոպական որևէ մայրաքաղաքում եւ այստեղ կարելի է համահայկական ուժերով գիշեր-ցերեկ էթնիկ զտման, հայրենիք վերադարձի եւ գործը շարունակել, որ անպայման իր հաջողությունը կունենա։ Այսքանը մնացածը, եթե այստեղ է լինելու, մեզ ոչինչ չի տալու, քան Հայաստանի պետության դեմ Մոսկվայի դավերը շարունակելու եւ երկիրը չգիտեմ ինչի բերելու, դա էլ արդեն աշխարհի հարց է, մեր հարցն է հայության։ Հուսի թե չէ։ Ուրեմն լուծման ձև կա եւ այդ լուծումը պիտի լինի ռուսական գործակալական ցանցից անկախ եւ ասեցի տեղը Փարիզում կամ Ստրասբուրգում եւ այլն։ Եվ այդ պայմաններում հայության ստվար զանգվածներ, քաղաքականներ, նկատուստակցություններ, իրենք բոլորը գաղտնիքան բացահայտ նպաստը կբերեն Արցախի հարցի հետագա հետապնդման համար։ Այսպես ուրեմն, ես որոշել եի այս հարցի մասին ձեզ հետ խոսել, կարծում եմ, որ մանրուքները կարևոր չեն, դե կարելի է դա քննել եւ այլն, բայց այս բարական տանում է մեզ ճիշտ ճանապարհով։ Մնացածը շահարկում է, մնացածը այդ արժանապատիվ խաղաղություն բան գիտեք ինչ նկատի ունեն։ Այդ նկատի ունեն, որ արժանապատիվ խաղաղությունը, որը դա պիտի Ռուսաստանի սապոգի տակ լինի։ Էս է ուզում եմ Ռուսաստան եւ այլն, բայց հարցը ինչու է, սա նեկրոֆիլիա է, ասել։ Առաջարկում եմ Վիկիպեդիա նայեք, ինչ է նշանակում նեկրոֆիլիան։ Ուրեմն մի երկիր, որը ինքը քայքայման ընթացքի մեջ է, մարդիկ ուզում են մեր պետությունը կապել այդ սայլին պահած մեր ժողովրդին։ Ինքնին սխալ է եւ վտանգավոր։ Նույն մարդիկ նաեւ հիշեք այս նախի բանից Ամերիկա, այսպես Իսրայել, Իրան, այս պատերազմից առաջ առաջարկում էին նույնիսկ Իրանի հետ դաշինք կնքել եւ այլն։ Դուք պատկերացնում եք, եթե խելագարների առաջարկ իրականացած լիներ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, դուք պատկերացնում եք մեր վիճակը ինչ կներ։ Ուզում եմ ասել, սառնասիրտ կերպով մտածեք, մենք պայքար ունենք, բայց մենք պայքարի եւ դարերի զարգացման խնդիր ունենք։ Այսօր առաջնահերթությունների մեջ Արցախի հարցով կարծում եմ ճիշտ բան ասեցի եւ դա իսկապես այդպես է։ Երկրորդ մասը կա, մենք շտապ կարիք ունենք Հայաստանի Հանրապետության հզորացման տեխնոլոգիաներ, ամերիկյան հնարավորությունը, որ տրվել է Հայաստան-Ամերիկա տեխնոլոգիական զարգացման վերաբերյալ, Հայաստանը շատ արագ հարաբերական կդարձնի տարածաշրջանի, ես համոզված եմ առաջատար պետությունը եւ ուրեմն հեռանկարները կլավանան օրորի։ Դրա համար էլ նայեցեք Facebook-ը, այդ տիգմեյները հայ են, նկատի ունեցեք, մեր ընկերներն են, բարեկամներն են եւ այլն, այսպես ասենք, այս տիգմեյները փրփուրը բերաններին կռիվ են տալիս, ուրեմն Թրամփի ուղու Հայաստան-Ամերիկա հարաբերությունների եւ այլնի տեխնոլոգիական առաջընթացի կազմակերպման ուղղությամբ, բայց այս բոլորիդ եմ կռիվ են տալիս, բայց իրենց ունեցվածքը հաշվում են դոլարով, իրենք հանգստանում են, ապրում են Փարիզներում, եթե խումար են խաղում Եվրոպաներում, եթե ծխելու են գնում էլի Եվրոպաներում, բայց ոչ մեկը Ռուսաստանի անտառներ չի գնում։ Անտառներ գնացել են այն նրանք, որոնց վստահ եղեք, ինչու չեն գնում Եվրոպա, եթե ելնել եվրոպական արդարադատության ձեռքը պատժվելու են մինչև վերջ։ Այսօր էլ նկատի ունեցեք, նրանք ովքեր գիշեր-ցերեկ խոսում են այն ուրիշ ձևերով հարցերի լուծման, դրանք վախենում են ամերիկյան արդարադատությունից եւ այլն։ Բայց դա մեզ համար խնդիր չի, որովհետեւ մենք սուվերեն ենք, մեր ինքնիշխանությունը ամրանում է, մենք դժվարին ժամանակներ ենք ապրում, բայց դա հաղթարելի է, ուրեմն պիտի հետապնդվի նաեւ Արցախի հարցը, բայց ասեցի ինչպես եւ այլն, բայց Հայաստանի Հանրապետության ներսում, որը կարող է ինտերվենցիայի ցնցումների ճանապարհ բացել իսկ Ռուսաստանի ցանկությունը եւ հայկական մաֆիայի, նրանց ովքեր Լևոն Հայրապետյանի գլուխը կերան, սրանց ցանկությունն է, որը չպիտի թույլ տրվի։ Այնպես որ եղած էս այն ինչ որ ասեցի, կոնֆլիկտ, որը մեզ վերեց դրի պարտության։ Նկատի ունեցեք 1900 թվականին մենք մեր հայրենիքում էինք, ճիշտ է պետություն չունեինք, արևմտյան, արևելյան եւ այլն, այսօր մեզ ընդամենը մնացել է ինչը ոչ 30,000 քառակուսի կիլոմետր տարածքի եւ հայրենի հողի վրա Ջավախքի ազգաբնակչությունը։ Դրա համար ես ձեզ ասում եմ հետեւյալը, հայկական հին ավանդույթի գործադրումով մտածեք
7 անգամ չափեք, մի անգամ կտրեք, մի անգամ էլ սխալ կտրեք, մեզնից ոչինչ չի մնա, ոչ միայն պետությունից, այլ մեզնից չի մնա։ Ղարաբաղյան կլանին էլ ասեմ եւ այս կագեբեշնիկ լրտեսներին, շպիոններին ռուսական, դուք էլ չեք մնա։ Դուք տեսնում եք, որ ռուսները թքածում են ձեր վրա, կներեք։ Ուրեմն ռուսական սխեմա կա։ Ադրբեջանցիներից վախենում են, քզնում են, վրացիներին հարգում են, իսկ հայ իրենց վերնախավի վրա թքածում են։ Տեսնում եք ոնց են Բաքու հասնում, ոնց են ուղարկում Երևան եւ այլն եւ այլն։ Այնպես որ առողջ եղեք, ոչ մեկը թող ուրեմն ձեզ փորձի խաբել, մենք կբացահայտենք դրանք, նաեւ հատկապես շնիկ պիգմեյներին, հերիք է ոտի տակ ուրեմն լակոտի նման վնգստակ աչուծախ սրաները վրա եւ ինչ որ ձեզից անհետեցություններ դուրս տակ, իհարկե կարող է դրանով ապրում եք, բայց մի օր այդ փիղը կարող է ձեզ ոտի տակ ճզնի, որտեղ դուք պիգմեյ եք, շնիկ եք, ոչ թե շուն։ Ստեսություն ձեզ, լավ մնացեք, մենք ենք երկիր մեր պետության տերը եւ մենք պետք է այս ընտրություններում Հայաստանի քաղաքական կյանքից ընդմիշտ դուրս մղենք ստրգությունը, որ երկրից է տագա, այսօր գալիս է Ռուսաստանից։ Ստեսություն ձեզ։